10 հոգի, 10 հոգի, 10 հոգի մտնում է 31 ասել, 10 հոգի։ Պայմանավորությունները, էլի մենք, էլի ինքը ամսի 27-ին Սիմոնյան Սերգ չէ, Սիմոնյան Ստեփանյան Սերգեյ։ Ես չեմ ասում նկարեմ։ Ստեփանյան Սերգեյի ինքը ես չեմ ասում, ես չեմ ասում։ Նկարեք։ Ստեփանյան Սերգեյին ասել, նա կգա ժամը կասեն կմտնենք մեզ։ Տեղյակ ես դու դրա։ Հետևի հատվածը չերևա, արի կողքից նկարի։ Ինքը որ ուղարկում է ձեզ բանակցել, ներողություն, ներողություն։ Ուղարկում է բանակցելու, գալու է ծնողներ տեսնելու եք, ինչ որ մի հատ առաջարկություն է անում, ճիշտ է։ Առաջարկությանը հակա առաջարկ մենք ասել ենք, որ այս պայմանները մենք արդեն ունեցել ենք։ Հիմա դուք կարաք մեզ ասեք, Ստեփանյանին ինքը տես բան ասեց, թե Ստեփանյանը մեզ խաբեց։ Կարաք այդքան ասեք, հետո խոսանք, 3 հոգիդ հետ Հիմա մի հանդիպում կազմակերպենք, զանգով արեք, զանգով արեք, ցավը տամ։ Մենք ֆուտբոլի գնդակ չենք։ Մենք ծնողներս արհամարանքի, անտեսվելու, չգիտեմ, կա, մենք զգում ենք, լավ, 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 պետք է անցնենք։ Ես իմ անձնական կարծիքն եմ ասում։ Աստվածաշունչն ասում է մարդու խոսածածին մի լսի, գործը նայի։ Գործը ոնց է ցույց տալի, խոսալը ով ինչ ուզի կխոսա։ Ներողություն։ Գործով կտենայինք, էլի։ Կտենայինք։ Դե փորձեք արեք, մարդկանց խոստացել են, թող մտնեն Մի խոսքով 30 հոգի ենք պայմանավորվել, այդ 30-ը հիմա գոնե 10 հոգի պիտի մտնի։ Չի կարելի սուտ խոսել, ընդհանրապես չի կարելի։ Սա այ տենց ազդված է, Գալիս սա։ այստեղ, Առավել ևս պագոն կրողը։ Ես հանդիպեցի մի սուտ բան ասեցի ես։ Չէ, ցավը տալու։ Մենք բան ենք ասել։ Արա տենա։ Բան ենք ասել, հիմա ասում ենք 10 հոգի, մենք ձեզ ասեցինք, դուք մեզ ասեցիք, տենանք կարամ կազմակերպեմ, թե չէ։ Ոչ խոսք տվեցիք, ոչ բան։ 10 թիվ չէր։ Գիտեմ որ 10 թիվ, հա, հանդիպում։ Մեր հանդիպումը ի սկզբանե 30 հոգով է, լավ, 10 թիվ չկա, 30 հոգի։ Դրա համար ինչ է ճշտեմ 4 հոգով կարող ենք հանդիպենք, թե 10 հոգի։ Գոնե 10 հոգի Էլի թող ասա, հանդիպենք։ էլի մեծահոգաբար իրան գնացին ուս։ Որովհետև մեր ի սկզբանե Հաշվի առնելով այսքան մարդկանց վիճակը, որ հիմա մնացել են չափարներից, իրան տուն են ուզում այդ հա։ Հաշվի առնելով, հարգելով այդ մարդկանց,